Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Եվ այսպես, ավանդույթի համաձայն նախ քաղաքապետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մանրամասները։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում քննարկվեցին սեփական եկամուտների հավաքագրման հետ կապված հարցեր։ Համապատասխան բաժնի աշխատակիցները քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին զեկուցեցին միջև օրս կատարված աշխատանքների մասին։ Պլանից փոքրինչ ետ են քաղաքապետը հանձնարարեց միջև ամսվա ավարտը հետևողական աշխատանք տանել հավաքագրման ցուցանիշները հասցնելով 100%-ի։ Խոթարկների խնդիրը այս շաբաթ էլ օրակարգում է, վարձակալները պետք է նոր պայմանագրեր կնքեն, անկախ նրանից իրենց ձեռքի տակ եղած պայմանագրի ժամկետը լրացել է թե ոչ։ Այս իմաստով ակտիվություն նկատվում է, իրազեկման աշխատանքները կշարունակվեն, որպեսզի բոլորը կարողանան վերակնքել պայմանագրերը։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը հետաքրքրվեց նաև նախադպրոցական ուսումնական հաստատություններում տիրող իրավիճակով, զեկուցվեց, որ բոլոր նուհերում սկսվել են ավարտական միջոցառումները և ողջ շաբաթվա ընթացքում կշարունակվեն, խնդիրներ չկան։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր ապօրինաշինություններին։ Քաղաքապետը հանձնարարեց հետևողական աշխատանք շարունակել, որպեսզի քաղաքում բացառվեն ապօրինի շինությունները։ Քննարկվեցին նաև այլ հարցեր, Միքայել Ղարաքեշյանը տվեց նոր հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը։ Կիրակի վարչապետ Անդրանիկ Մարգարյանը կնշեր ծննդյան տարեդարձը։ Բացառիկ մարդ և բացառիկ պաշտոնյա։ Բացառիկ ռեպորտաժ նրա հիշատակին։ Ստեփանավանի պատվավոր քաղաքացի, ստեփանավանցու բարեկամ, սրտացավ մարդ, հոգատար պաշտոնյա, մի խոսքով մարդ, ում վրա կարելի էր հույս դնել և երբեք հուսախաբ չլինել։ Անդրանիկ Մարգարյանը սիրում էր Ստեփանավանը, ասում են լորվա կանաչ քաղաք հաճախ էր այցելում։ Պատճառներ կային, ավելի լավ չկային ստեղծում էր։ Եվ պատահական չէ, որ Ստեփանավանում Անդրանիկ Մարգարյանի մասին հիշեցնող շատ բան կարելի է գտնել, պատմություններից մինչև կառույցներ ու անհատներ։ Քանի դեռ նրանք կան, վառ են նաև բացառիկ հայ մարդու, օրինակելի վարչապետի մասին հուշերը։ Ստեփանավանի ամենակենտրոնում հրապարակում Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատն է, պատմությունը նախ ամենասկզբից։ Հեյ, ով կա այդտեղ, հեյ, գոնը մեկնում եկը։ Հեյով կա կանչին երկրաշարժի տարիներին քչերը կարող էին արձագանքել։ Մշակույթի պալատի շենքից 88-ի աղետը թողել էր միայն ավերակներ։ Երկար տարիներ քաղաքի մշակութային կյանքի զարգացմանը խոչընդոտում էին պայմանները։ Հետո քաղաքային իշխանությունների ջանքերին միանալու եկավ Անդրանիկ Մարգարյանը։ Վերջինիս միջամտությունն ու աջակցությունը պատմական էր, սկիզբ դրվեց մշակույթի պալատի շենքի վերակառուցմանը։ Կարճ ժամանակ անց իր դռները բացեց մշակույթի պալատը, որ կրում է Անդրանիկ Մարգարյանի անունը և ողջ հանրապետությունով մեկ բարձր է պահում պատիվը, լավագույն մշակույթի պալատի կոչումից մինչև մի քանի տասնյակ պատվոգրեր ու շնորակալագրեր։ Քաղաքի մշակութային կյանքը այո կենդանացել է։ Պալատի կենտրոնում էլ Անդրանիկ Մարգարյանի լուսանկարն է, նաև թարմ ծաղիկներ, ոչինչ չի մոռացվել։ Մշակույթի պալատով զարմանում են ոչ միայն մեր Հայաստանի հյուրերը, այն նաև արդ երկրից եկած տարբեր թատերախմբեր, տարբեր երգիչներ հիացած են։ Ես հպարտ եմ և երջանիկ, որ այսօր աշխատում եմ այս մշակույթի պալատում, որը կրում է մեծ մարդ, հայրենասեր մարդ, մարդասեր, ժողովրդասեր մարդ Անդրանիկ Մարգարյանի անունը։ Դա աստված, որ մեր Հայաստանում նման մարդիկ շատ լինեն։ Շնորհավոր ծնունդդ, վարչապետ։ Ստեփանավանի նախկին քաղաքապետը երկար տարիներ աշխատել է վարչապետի հետ։ Ասում է, Անդրանիկ Մարգարյանը երբեք չէր հարցնում, ինչպես ես կամ ինչպես են գործերը, բարևից առաջ հարցնում էր, ինչպես է քաղաքը, ինչպես են բնակիչները։ Մարգարյանը այն բացառիկ մարդկանցից էր, ասում է Սարգիս Ղարաքեշյանը, որի հետ կարելի էր վիճել, պատմել խնդիրները, ներկայացնել պահանջներ, վերջապես կարելի էր բանակցել։ Պատմում է, որ երբ նոր էր ընտրվել քաղաքապետ, քաղաքապետարանի շենքային պայմաններից դժգոհ զանգարել է վարչապետի գործաբարուհուն, խնդրել միացնել Անդրանիկ Մարգարյանի հետ։ Պատմել է խնդիրների մասին ու լսել հետևյալ պատասխանը։ Ասեց, «Ալա, լսի, զզվծրիք, հենց գիտեք փողը սեղանի տակ, դրած, սպասումա ձեզ, երբ պտի ուզեք, որ տամ»։ Ու ցած դրեց։ Երկու ժամ անց վարչապետը Ղարաքեշյանին հրավիրում է հանդիպման և հերթական պատմական որոշումը։ Անդրանիկ Մարգարյանի հանձնարարությամբ սկսվում է Ստեփանավանի քաղաքապետարանի շենքի շինարարությունը, այն այսօր կանգուն է։ Ինքը տեղյակ էր, թե ինչ է կատարվում ամբողջ հանրապետության տարածքում։
առաջինը, երկրորդը ինքը շատ լավ թիմի ղեկավար էր, շատ լավ ընկեր էր, շատ լավ մարդ էր, շատ լավ հայ էր, հայրենասեր անձնավորություն էր։ Ստեփանավանի կենտրոնական գրադարանն է այստեղ, եւս հիշողությունները շատ են գրադարանի աշխատակիցները Անդրանիկ Մարկարյանի հետ ծանոթացել են շատ պատահական, երբ դեռ վերջինս չէր զբաղեցնում վարչապետի պաշտոնը։ Անդրանիկ Մարկարյանը թակում է այն ժամանակ վագոն տնակում գործող գրադարանի դուռը ու մի գավաթ սուրճ խնդրում։ Ամիսներ շարունակ աշխատավարձ չստացած աշխատակիցները տարակուսում են. ոչ հոսանք կա, ոչ գազ։ Հետո արագ կողմնորոշվում են, ցախ են հավաքում ու մի կերպ սուրճը պատրաստում։ Երևի այդ չվրիպեց Անդրանիկ Մարկարյանի աչքերից, թե մենք ինչ ձևով այդ կրակը ստեղծեցինք, սուրճը եփեցինք, այդ ընթացքում դե հարցումներ եղավ, շատ հաճելի զրույց տեղի ունեցավ մտերմական, ու վերջում ինքը ասեց, ուր է լինեմ, ես չեմ մոռանա ձեզ գրադարանին, ձեր աղջիկներին, իհարկե վերջում մի գեղեցիկ ծաղկե փունջ նվիրեց։ Անդրանիկ Մարկարյանի վարչապետ դառնալուց որոշ ժամանակ կանց գրադարանին է հատկացվում նոր շենք, որտեղ այսօր լավագույնս կազմակերպվում է գրադարանային առօրյան։ Իսկ ահա Ստեփանավանի մանկապարտեզներից մեկում խնամքով պահում են այն մկրատը, որով վարչապետ Անդրանիկ Մարկարյանը կտրել է այն ժամանակ նորակառույցի կարմիր ժապավենը։ Ես մինչև այսօր պահում եմ, որովհետև դա ինձ համար թանկ մասունք է։ Այդ օրը երբեք չեմ մոռանա, 2002 թվականի դեկտեմբերի 7-ն էր։ Ստեփանավանը միայն մեկ օրինակ է, Անդրանիկ Մարկարյանը բոլորինն էր, ապրում էր բոլորի հոգսերով ու խնդիրներով։ Նրա բարձր որակների վկայությունը այն բազմաթիվ գործերն են, որոնք անմահ են, ինչպես հիշատակը վարչապետի։ Շնորհավոր ծնունդդ, վարչապետ։Ստեփանավանի մշակույթի պալատի և արվեստի դպրոցիսաները մասնակցեցին Կոմիտաս հիրաժիշտ կատարող մրցույթ-հանրապետական փառատոնին։ Փառատոնն անցկացվում էր առաջին անգամ և կազմակերպվել էր Վանաձորի քաղաքապետարանի կողմից։ Մրցույթ-փառատոնին մասնակցում են Լոռու և Տավուշի մարզերի 7 համայնքներից 200-ից ավելի երեխաներ, ովքեր ելույթ ունեցան դաշնամուրային, փողային, լարային գործիքներով, ինչպես նաև ներկայացան երգչախմբային կատարումներով։ Բավականին լուրջ ենք պատրաստվել այս փառատոնին և հուսով ենք, որ մեր երեխաները լավ ելույթ կունենան։ Մրցույթ փառատոնի անցկացման նպատակն է գտնել տաղանդավոր երեխաների և օգնել հաղթահարել բոլոր դժվարությունները։ Կազմակերպիչները նշեցին, որ մրցույթին մասնակցող տաղանդավոր երեխաները իրենց հետագա ուսման ընթացքում կստանան կրթաթոշակ։ Փառատոնի մասնակիցներին գնահատում էին իրենց գործի վարպետները, վերջիններիս կողմից բարձր գնահատվեց Ստեփանավանցի մասնակիցների կատարումները։ Կոմիտասին նվիրված հանրապետական փառատոնում առաջին մրցանակակիր ենք իմ վոկալ համույթը և առանձին ներկայացավ վոկալի բաժնի աշակերտ, որը նորից առաջին մրցանակի արժանացավ։ Փառատոնի անցկացման երկրորդ օրը կայացավ գալա համերգ, որի ընթացքում պարգևատրվեցին լավագույնները, իսկ մյուսներն արժանացան խրախուսական պարգևների և շնորհակալագրերի։ Փառատոնին իրենց լավ կատարմամբ երկու անվանակարգերում առաջին տեղը գրավեցին Ստեփանավանի մշակույթի պալատի և արվեստի դպրոցի սաները։ Ստեփանավանի առաջին վարժանանի շրջանավարտներն են։ 12 տարի միասին լինելուց հետո եկել է հրաժեշտի պահը։ Շրջանավարտներն իրենց վերջին զանգի արարողությունը սկսում են հայազգի պահապանին, զինվորին գովերգելով։
խոնարհում ու փառք հայ զոհված արտիպներին, որոնց շնորհիվ արշալույթները բացվում են խաղաղ։ Օրվա հերոսները ներկայացնում են միմյանց իրենց նախասիրություններով ու նպատակներով 29 աշակերտ ու նույնքան կյանքի նորեջ։ Շրջանավարտներն այսուհետ ոտք են դնելու ավելի պատասխանատու կյանք։ Համալյան Սուզաննա, մշակույթի պալատ ու գրադարան, հաղթապետարան ու վարժարան, քաղաքում նա շատ հայտնի, շատ սիրված է մեր սյուզին, Սուզաննայի կարտակոսնա։ Երբեք ոչ մեկի վրա հույսը չունի դիր, քիչ արա, բայց ինքը տարա, քիչ ունեցիր, բայց սեփական ուժերը։ Հետո էլ շնորհակալության խոսքեր հնչեցին ուված ուսուցիչներին, շրջանավարտները հիշեցին իրենց 12 տարիների պատմությունը, շնորհակալություն ասացին ուսուցիչներին իրենց հոգատարության ու համբերության համար, իրենց աշխատանքի համար։ Շրջանավարտները նաև ներողություն խնդրեցին իրենց չարաճճությունների համար։ Շրջանավարտներին շնորհավորելու էր եկել փոքրիկ Նանեն, ով սովորում է առաջին դասարանում։ Վերջինը շրջանավարտներին ավարտելու և նոր կյանք մտնելու կապակցությամբ մաղթեց նորանոր հաջողություններ և կանաչ ճանապարհ։ Դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով։ Ստեփանավան կետեյեմ և Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն, սրանք այն միջոցներն են, որոնց շնորհիվ ևս կարելի է ծանոթանալ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին։ Իսկ այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։